ոչ բարով ամուսինը։ Ինչու սկսեցիք ծեծել ձեր ամուսնուն։ Ինքը վիրավորում էր վերջի աստիճանի ձևով մայրիկիս։ Ասում էր հիվանդություն, մինինգիչուն, սաղ շենքը լսում էր։ Ժղայնացել եմ, խփել եմ ձեռքին, գլխին, մարդասպանի պես դանակն եմ կոխե, ուսը չանգյալն եմ կոխե։ Անուղելի խաբեբա, մեծ կեղծարար, սողունի հայացքով չար համբավ ունեցող այդ կախարդը իր ընտանիքը վերեացել իսկական դժողքի եւ դարձրել մոխի։ Ում էլ դնեն ոտքի տակ շանսատականին, մի բան ասի էլի հոգիս։ Ոչ բարով ամուսինս այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։